քաղաքական դաշտում տարբեր գործիչներ, վերլուծաբաններ, այդ թվում եւ ազատ կարծիք արտահայտելու համար բանտարկված Միքայել Սրբազանը հայտարարել էր, որ նախկին նախագահները չպետք է մասնակցեն ընտրություններին, պետք է դուրս գան քաղաքականությունից, որպեսզի Նիկոլ Փաշինյանին հաղթելու շանսերը մեծանան։ Ինձ հետաքրքիր է, մտածել եք երբևէ այն մասին, հնարավոր է հանուն Փաշինյանի նկատմամբ հաղթանակի դուք դուրս գաք քաղաքականությունից։ Ինչ վերաբերվում է կոնկրետ ինձ, իմ թիմը մասնակցելու է եւ ի դեպ, երբ որ ասում են նախագահների մասին, առաջին նախագահը ՀԱԿ կուսակցության առաջնորդն, ճիշտ է։ Հիմա եթե ՀԱԿ կուսակցությունը մասնակցում է ընտրություններին կամ հայտարարում է, որ մասնակցելու է ընտրությանը, առաջին նախագահը մասնակցում է, թե չի մասնակցում դրանով։ Հանրապետական կուսակցության առաջնորդը երրորդ նախագահն է։ Հանրապետական կուսակցությունը մասնակցել է բոլոր ընտրություններին։ Հիմա կուսակցության մասնակցությունը նշանակում է առաջնորդի մասնակցություն, թե չի նշանակում։ Իհարկե, հա, ոչ մեկը չգիտի, ոչ մեկը չգիտի այդ դեմքի մասին, հա, եւ հատկապես երբ որ քարոզարշավը սկսում ես դու անել։ Իսկ առաջին նախագահը ինձ իր դեմքով է մասնակցել։